Ավազանի անունով արշակ, որդի Միհրանի եւ Շուշան Գուլտանեի ծնած 1913-ին Յոզգատի Էյդելի քյուղը։ Առաջին աշխարհամարտեն հետո իհորե որբացած նախ Թալասի ապա Լիբանանի Նահր Իբրահիմ եւ հուսկ Բաղեստինի Նազարետ ամերիկյան որբանոցներում մեջ բադսպարվել է եւ մասամբ ուսանել է հետո 14 հուլիս 1927-ին իր ոտքը գտնե Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց վանքի ժառանգավորած վարժարան Ուրգուսանի եւ 1932-ին գցերնատրվի սարգավակ։ Արմաշական Թորքոն Բադրիարք Կուշագյանի ծերամբ 1935-ի Վարդավարի տոնին գցերնատրվի Գուսագրոն Կահանա, 1936-ին ժառանգավորած վարժարանի դեսուչ կնշանակվի, 1937-ին կստանցնե Սրբոց Հակոբյանց դպարանի դեսուչությունը, նույն տարին իր հոգևոր ծնողին ծերամբ կստանա վարդապետական գավազան, իր թեզի նյութը ըլլալով Բողոս Արաքյալի գորընթացներուն ուղված առաջին նամակը։ Հովվական պաշտոն գվարե Հայֆա եւ շրջակայքի մեջ, 1941-ին գղրգվի Անտիլիաս, ուր գվարե Դբրևանքի դեսչության պաշտոնը, 1945-ին կնշանակվի Լոնդոնի հայոց հոգևոր հովիվ, 1948-ին գհրավիրվի Միացյալ Նահանգներ հովվելու համար Նյու Ջերսիի 3 քաղաքներու համայնքները, Ամերիկայի մեջ գհրադարագե Գանթեղ եւ Հայաստանյաց եկեղեցի կրոնական բարբերաթերթերը, 1952-ին գնդրվի Կալիֆոռնիո առաջնորդ եւ Դիրան արքեպիսկոպոս Ներսոյանի ծերամբ գստանա ծայրագույն վարդապետության գավազան։ Հազար 1955-ին եպիսկոպոս Գոծվի ծերամբ ամենայն հայոց Վազգեն առաջին կաթողիկոսին, 1956-ին գերթա Երուսաղեմ, ուր գհարգատրվի մնալ, 1957-ին գնդրվի Երուսաղեմի Պատրիարքության Լուսարարաբեդի պաշտոնին, այս շրջանին է, որ գխմփակրե Երուսաղեմի Պատրիարքության պաշտոնաթերթ Սիոն ամսակիրը, 1960-ին բոլիս կուկա որպես հյուրը Քարեկին առաջին Բադիրարք Խաչատուրյանի, որուն վախճանում են հետո 11 հոկտեմբեր 1961-ին ազգային պատգամավորական ժողովեն Բադիրարք կնդրվի, Վազգեն կաթողիկոսի գոնթակով արկության բադիվ կստանա եւ կկահագալե մինչեւ իր վախճանումը 7 մարտ 1990։ Կահագալության շրջանին Քարեկին Բադրիարքի Բոյաջը քյուղի մեջ կազմագերված աղքատ մանգանց ամառնային ճամփարը գհիմնվի քնալը գղզի բարձունքին Գաստուրման Գայան անունով։ Աբասեպագանացման ենթարկվելով փլցված Ղալատիո եկեղեցվով մնացյալ հողամասին վրա գվերագարուցվի նոր աղոթադունը։ 1986-ին մեծ հանդիսությամբ գդոնվի Սուրբ Աթորույս հաստատության 525 ամյակն ու իր կահագալության 25 ամյակը, 22 սեպտեմբեր 1973-ին գը բարգևադրվի Երուսաղեմի Սուրբ Ղազարի ասպանչական ասպետներու խաչ շքանշանով, Սուրբ Էջմիածնի վեհարանի մեջ բադահած անգման մհետևանքով շնորհք Բադրիարք գվախճանի 7 մարտ 1990-ին, մարմինը գամփոփվի Շիշլիի ազգային քերեզմանատան
գուսագրոն հոգևորականներու թաղամասի մեջ։ Արդյունապեր է որպես քրչի մշակ։ Երդասարտութենեն սկսյալ քրի գարնե օրակրությունը։ Գհեղինագե գրոնապարոյական քիրքեր, ինչպիսիք են մեծ բահքի գիրագիներ ու ոսկի շղթան, քունաքեղ գիրագիներ եւ հոգեկալուստ, ավակ շապատ, դաղավար դոներ, յոթ բատկամներ յոթ եկեղեցիներու, աստվածաշնչական սուրբեր, համակրիստոնյական սուրբեր, հայազգի սուրբեր, սամոսած քիրքը եւ աբաշխարության մեծ սամոսը, աշխարհապարի գթարգմանե 4 ավետարանները, ներսես շնորհալի հայրապետի ընդհարական թուղթը եւ Հիսուս որդին, գթարգմանե աստուծո գանչը, որ հավաքածո մնե հանաբազորյա հոգևոր խորհրդածություններու։ Հիշադակն արդարույն, օրհնությամբ եղիցի, ամեն։